Քինարությունյան, ինձ համար իսկապես շատ հաճելի է եւ ինձ համար է մեծ պատիվ լինել այս կարևորագույն կրթական օջախներից մեկում, որ մենք մեր երկիրը, մեր ժողովուրդը, մեր ազգը ունի։ Շփումները Բրյուսելի համալսարանից իմ անձնական կյանքում սկսել են այն ժամանակ, երբ որ դեռ ուսանող էի։ Եվ կարծում եմ, Բրյուսելի համալսարանը Հայաստանի Հանրապետության ամենագայուն համալսարաններից է իր տեսակով, որակով եւ սկզբունքներով, որտեղ ես միջանցկով քայլելիս խորհրդի անդամներին պետք է ասեմ, որ կրկին անգամ համոզվեցի, որ սա աղջիկների եւ կանանց համալսարան է, որտեղ ամբողջ երկար մի քանի միջանցկով քայլելիս համարյա տղա չտեսա։ Եվ գիտեմ, որ 90%-ը ուսանողների աղջիկներ են։ Սա Փայլուն համալսարան է, որը բազմաթիվ սերունդներ է կրթել, կրթել է ոչ միայն ընդհանրապես բազմաթիվ սերունդներ, այլ Փայլուն անձնավորությունների եւ անունները նվիրել մեր երկրին, մարդիկ, ովքեր ստանալով շատ լավ կրթություն եւ այդ կրթության ներսում ունենալով նաեւ մարդկային եւ հայրենասիրական որակներ ծառայել են մեր հայրենիքին այստեղ եւ այնտեղ։ Մի քանի րոպե առաջ մենք բացեցինք լսարաններից մեկը, որտեղ ձեր համասանի շրջանավարտներն են, շրջանավարտների անուն ունի այդ լսարանը, Գևորգ եւ Գոհար Վարդանյանների, որոնք կրկին, ինչպես ասված, մի քանի րոպե առաջ ուսանող են եղել այս համասարանը։ Համասարանի մասին իհարկե առիթը կունենանք մի քիչ հետո խոսելու, տիկին ռեկտոր, բայց ես չեմ կարող երկու բառ չասել այս օրվա մասին։ Այսօր մարտի 7-ն է, մարտի 8-ը չի, մարտի 7-ն է, բայց սիմվոլիկ է այն պահը, որ մարտի 8-ը իմ ամբողջ կյանքում եղել է այդ օրը, կանանց մայրության, ընդհանրապես կանացի արժեքների օրը եղել։ Միշտ ցավով հիշում եմ, որ այդ օրը գեղեցիկ օր էր, որտեղ ընդհանրապես ազատ օր էր եւ ամբողջ Երևանում բոլոր տղամարդիկ ծաղիկներ ունեին ինձ իրենց ձեռքերում։ Բայց ցավում է, որ կարծես թե այդ օրը տղամարդիկ ծաղիկ էին նվերում, կարծես թե հրամանով, ոչ միայն իրենց սրտից, բայց բոլորը միասին հենց նույն օրը, երբ որ 366 կամ 65 օրերից միայն մեկ օրն էր, որ հիշվում էր։ Այսօր ուրախ եմ, որ կարծես թե մեր մոտ ոչ թե մեկ օր է, այլ մի ամսյակ, կարծեմ մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը։ Ուրեմն հսկայական պրոգրես ունենք, որ ոչ թե մեկ օր ենք հիշում, այլ մեկ ամիս, եւ այդ մեկ ամսվա ընթացքում յուրաքանչյուր տղամարդ իր ցանկությունների, իր սիրո եւ իր հնարավորությունների սահմանում իր ուշադրությունը պետք է ցույց տա։ Իրականում կուզենայի մտածել, որ լավագույնը կլիներ, որ ամբողջ տարին հայտարարեն կանանց տարի, ոչ թե մեկ ամիս լիներ, այլ կանանց, եւ ամբողջ տարին ուշադիր լինենք մեր մայրերի, քույրերի, կանանց եւ աղջիկ երեխաների եւ այն երիտասարդ գեղեցիկ ուսանողների, որ ձեր միջանցքներում են։ Եվ դրա պատճառը շատ պարզ է, երբ որ ընդամենը մեկ օր է, ինչքան էլ գեղեցիկ լինի, ինչքան էլ սպասված լինի այդ օրը եւ ինչքան էլ նվիրական լինի այդ օրը, բայց ընդամենը մեկ օր է, բայց մեր մայրերի եւ կանանձները մեր կյանքում հսկայական է։ Եկեք չմոռանանք, որ մեզնից յուրաքանչյուր իր կյանքը ոչ միայն սկսվում է մոր միջոցով, այլ իր առաջին օրից սկսած իր հիմնական կապը աշխարհի հետ մայրն է։ Մայրն է, որ գուրգուրում է փոքրիկին, մայրն է, որ սովորեցնում է քայլել այս աշխարհում, մայրն է, որ սովորեցնում է երեխային իր առաջին հայերեն բառերը, մայրն է, որ սովորեցնում է կարդալ գրել երեխային, եւ իհարկե մայրն է, որ սովորեցնում է երեխային իր աղոթքը։ Այսինքն մենք մարդ ենք դառնում մեր մայրերի շնորհիվ, եւ այսպես շարունակ։ Հետեւաբար գնահատականը մեր մայրերի, մեր քույրերի, մեր կանանց, մեր աղջիկների հսկայական է, եւ իհարկե չպետք է բաժանենք։ Եվ ես ուրախ եմ, որ կամաց կամաց մարավան այսօր մեր կանանց դերը մեր հանրության մեջ, հասարակությունում մեծանում է, մեծանում է եւ քաղաքական կյանքում, եւ գործարար կյանքում, եւ իրականում հենց այդպես էլ պետք է լինի։ Երբ որ կհասնենք 50-50-ի, դրանից հետո կորոշվի։ Իմ կյանքի բազմաթիվ օրինակներ ես ունեմ, որ եւ իմ աշխատանքային կյանքում, որ իմ գործընկերները կանայք շատ ավելի կազմակերպված, տաղանդավոր եւ շատ ավելի, այսպես ասած, էֆեկտիվ են աշխատել, քան թե իմ գործընկեր տղամարդիկ։ Այնպես որ բաժանել հասարակությունը կանանց եւ տղամարդկանց
ինչ որ իմաստով իրականություն է, բայց ինչ որ իմաստով դրա կարիքը չկա, որտեղ մենք բոլորս մեկ ենք եւ իրականում որևէ տարբերություն չկա։ Եվ հետեւաբար արդարությունը մի օր կհաղթի եւ այդ արդարության արդյունքը կլինի, որ հանրային կյանքում, քաղաքական կյանքում, բիզնեսում կլինի 50-50, բայց ցավոք ստի ձեր համասանուն նույնպես կլինի 50-50, ոչ թե 90% աղջիկներ։ Այնպես որ ես ուզում եմ այս առիթը նույնպես օգտագործել, շնորհավորել ձեզ ապագա գեղեցիկ մեկ ամսյա տոնի արդիվ, շնորհավորել այս առիթը օգտագործելով մեր հանրապետության և Արցախի հանրապետության բոլոր մայրերին, բոլոր կանանց, քույրերին, աղջիկներին, մաղթել իրենց ընտանեկան երջանկություն, մաղթել իրենց, որպիսի մեր ազգային ամենամեծ արժեքներից մեկը, գուցե ամենամեծը, որ մեր հայ ընտանիքն է, որպեսզի կարողանան այդ ընտանիքները ամուր պահեն, որտև այդ ընտանիքն է, որ հիմքն է մեր պետության եւ հիմքն է մեր պետականության եւ հիմքն է ընդհանրապես մեր ազգի գոյության ապագայի։ Նույնիսկ արտասահմանում հայերը հայ են մնում մի քանի գործոնով, դրանցից գուցե պարզության համար ասենք երեքը, դրանցից մեկը եկեղեցին է, մյուսը դպրոցը և գուցե առաջին ընտանիքը, և ընտանիքում առաջինը մայրն է։ Այնպես որ թույլ տվեք այս առիթը օգտագործեմ ձեզ բոլորիդ և մեր բոլոր հայ կանանց շնորհավորեմ այս գեղեցիկ մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը և կոչանեմ մեր հայրենակից տղամարդկանց, որ եկեք այս մեկ ամիսը ուշադրությունը ցույց տալուց հետո շարունակենք, թող 2019-ը լինի հայ կնոջ, հայ մոր և հայ աղջկա տարի։ Շնորհավորում եմ։ Ինձ հետաքրքրող հարցի պատասխանը, ես նկատել եմ, որ ձեր պաշտոնական այցելությունը, ինչպես եք պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում գիտակրթական զարգացման ընթացքը 80-ական հաստատություններում, եւ վստահ եմ, որ Ստինա արտաքին կապերի եւ միջազգային համագործակցության վարչության գործմանը, դուք նշեցիք այն կարևոր հատկանիշները, որ պետք է հետախույզ ունենա, այսպիսով մենք փաստորեն ոչ միայն լոկալ շուկայ, այլև գլոբալ քաղաքացի, հա, կլինի մասնավորապես մեր համասարանի, հա, կտրվածքով, որը հնարավորություն կտա մեզ այսօր այդ կահույքի գինը միլիոն դոլար արհեստը դարձել է արհեստ։ Անտարանը ճիշտ է, Գևորգ եւ Բար Վարդանյանը այստեղ սովորել են, առաջ գնանք այստեղ, նախ եւ առաջ եկեք գնահատենք այն ինչ որ ունենք, իսկ մենք ունենք շատ լավ համասարաններ եւ ունեցել ենք, գուցե ինչ որտեղ գործել ենք, ինչ որ բան ենք։ Ես հայտնաբերեցի մի բան, որ ես փայլուն կրթություն եմ ստացել։ Եվ ընդ որում ստացել եմ կրթություն, որը կոչվում է խորհրդային միությունը տեսական ֆիզիկայի դեպքում։ Դու որտեղ ես ուզում լինել, որտեղ կարող ես լինել, ծախ, աջ, մեջտեղում կամ որևէ տեղ։ Այսինքն դու բաց խնդիրները դուք պետք է դնեք, երբ կարող ես ձեր փողը։ Դուք ձեր տեսլականը պետք է ունենաք եւ կարող ասեք։ Ցույցը տեխնոլոգիաների, որովհետեւ լինելով ոլորտի մասնագետ, դուք գիտեք, որ բնական լեզուների մշակ։ Ես համար կենսական առաջնահերթություն է։ Եվ երկրորդ զարգացնային արժեքների կարևորմանը, եւ նորից կարիչ ինչով է դա պայմանը, որովհետեւ եւ հասարակության գործապահ